Բարև ձեզ, Տիկին Ծատուրյան. Բարև. Տիկին Ծատուրյան, Իլոնան է ձեզ հետ խոսում իրավունք թերթից։ Այո։ Նախ առաջին հարցը վերաբերում է Տիկին Ծատուրյան նրան, թե առհասարակ այն ինչ կատարվեց գիշերը բանակցությունների սեղանի շուրջ, ինչ ազդեցություն կունենա զինվորների հոգեբանության վրա, ով մինչ այս պահը վստահ է եղել և վստահ է մինչ օրս, որ հաղթելու ենք և կյանքի գնով պահում էր սահմանը։ Նախ ուրեմն սկսենք նրանից, որ ես շատ ցավում եմ և անպայման ուզում եմ խոնարհվեմ բոլոր որդեգորույս մայրերի առջև, որովհետև հետո երևի դուք եք կամեք, հարցը պետք է տաք կամեք, մենք առասարակ դրա մասին շատ երկար ենք խոսելու, որովհետև մենք ունեցանք միստվար բանակ, հա, բայց հիմա մահացածների, բայց հիմա իհարկե դուք բոլորովին այլ հարց եք տալիս, թե զինվորը ինչպես դրան կվերաբերվեն, դե մենք արդեն լրատվամիջոցներից տեսանք, որ դեռ հենա որ այդ ասենք թե եկած զինվորականները և ասենք թե այն մարդիկ, ովքեր որ սատար ենք անում, իրենք դեռ շատ գրգռված են և այնպես գիտեք ոնց որ ամբողջները խելագարված, հա, չարիցի ասածով, որտեղ դեռ բոլորովին չի եկել, հա, ասազնանը, դեռ մարդիկ չեն հասկանում միջև վերջ, հա, դեռ շոկային վիճակ է, ինչ է կատարում, նոր մի քանի օր անցնելուց հետո հիմա առհասարակ վերլուծությունները սովորաբար այս ամենաթեժ պահերին իրենք կարող է և այդքան ճիշտ չլինեն, որտեղ մենք պետք է ժամանակ ունենանք, բայց ինչ խոսք, իհարկե այս կարգի կատակլիզմիկ վիճակները իրենք չեն կարող մեր ազգի, մեր ժողովրդի, մեր զինվորի վրա դրական ազդել, և մենք տեսնում ենք, որ ոչ ոք ու մեզ, որ մենք խոսում ենք, ես առավոտվանից ունեցել եմ Viber-ով նաև Միացյալ Նահանգների այցելուի հետ խոսակցություն, այսինքն բոլորը, հա, թե մեր տեղի հայերը, թե մեր հայրենակիցները հիմա գտնվում են շատ ծանր վիճակում, որտեղ մի կողմից, տեսեք ինչ է կատարվում, Իլոնա ջան, մի կողմից անսպասելի է, բայց մյուս կողմից սպասելի, օրինակ ինչ է կատարվում, Ղարաբաղի պրեզիդենտի խոսնակը սովորական գրառման նման գրվավ, որ Շուշին տվել ենք, դեսպանով է տեսել, դա օֆիցիալ բան է, հա, դա օֆիցիալ բան է, որին պետք է պատրաստվել, որին սովորաբար, հա, եթե իրենք մի քիչ ասենք, թե հա, մեր ներկայիս կառավարությունը իմանալ ոնց է դարվում, հա, մի քանի անգամ պետք էր ասել, որ լուրջ հաղորդավորություն է սպասում, մի քանի ժամից հետո, մի քանի րոպեից հետո, այսինքն մարդկանց արդեն թեկուս հանգիստ, հա, պատրաստել, և մենք տեսանք երեկվա երեկոն և գիշերը տվեցին, չտվեցին, մեկ ասում է, չեն տվել, մյուս ասում է, տվել է, այս բոլորս գրենք դա ինչ կատարում, և դա այդ անորոշությունը, դա դարավ ահավոր բան։ Երրորդ բանը, որի մասին ես ուզում եմ ասեմ, լույսը բացի նրանից, որ բացվեց այսօր նրանով, որ այո, մենք հասկացանք, որ Շուշին արդեն մերը չի, մեր պրեզիդենտը ասում է, որ նա այս ամեն ինչի մասին իմացնել լրատվականներից։ Դրա պատասխանը մեզ ո՞վ է տալու։ Ինձ, սովորական մահկանացուից, որը տեսնա 88-ի երկրաշարժը և մասնակցիլա վերականգնողական աշխատանքին, և պատերազմա 90-ականներին հայերի ոնց կարողացիլա իրա լուման, ոնց կարողա պրեզիդենտը չի մանար, ինչա կատարում իրա երկրում, դա հասկանում եք, այ երևի արդեն իմ ընտանացյալներից անգամ երևում է, որ ես ոչ մի կերպ դեռ իմ ուղեղը, որովհետև ես լսեցի այս վերջնորությունները մոտ երկու ժամ առաջ, բայց տեսեք, նոր ինֆորմացիա ինքը դեռ իմ ուղեղի մեջ ինքը չի նստել, հա, ուրեմն դրա համար խոսելը, թե մենք ոնց կնայենք այս բոլոր, ես հիմա խոսում եմ մի քանի հոգու հետ խոսեցի, որոնց ամուսինները և որդիները բանակում են, հա, առաջնագծում են, ծանգեցի հետ իմ կանած, որոնք գյուղաբնակ են հիմնականում, հա, դե իրենց հետ էի խոսում, որ հասկանայի, եկել են, չեն եկել, երբ են գալու, ոնց են գալու, և այլն, և այլ, գիտեք ոնց էին ասում, մի կինը, որի երեք հոգի ունի նա ընտանիքից, ամուսինը, որդին և ամուսնու քրոջ տղան, հա, իրանք առաջնագծում են, այդ մի կինը ասում է, ախպեր ասում է, ողջ առողջ կան, արդեն աչքերին ոչինչ չի երևում ժողովրդին։ Տիկին Ծատուրյան, որը երեխան զոհվել է, նա այդպես չի մտածում։ Տիկին Ծատուրյան, մենք ունենում ենք պարակտում և մեր ազգի մեջ, որ մենք այս մոտեցում ունի, մյուսը այլ մոտեցում ունի։ Այն կանանց էի ուզում առադառնալ, այն որդեգորույս մայրերին, հերոսացին մայրերին, այրիացած կանանց, անհայր մնացած մեր երեխաներին, հոգեբանական ինչ խնդիրների առաջ կարող են նրանք կանգնել։ Շատ, ես առաջին օրվանից, և ես դա հայտարարել էի մեջի վրա,
որ ես բոլոր մարդկանց հետ, ովքեր այսպես թե այնպես պատերազմի հետ առնչություն ունեմ, դա իմ ներդրումն է, դեր ես եմ այդ ներդրում անում, ինձ չկարողացա ես երկի առաջնագից գնալ ու հոգեբան աշխատելու, ես դա անում եմ ստեղ, և դա իմ բարեգործական մասն է, և իհարկե սկսեցին ինձ մարդիկ դիմել, առաջիններից մեկը հենց ձեր ասած, այդ որթե ամուսիններ մահացել, երիտասարդ բժիշկը 30 տարեկան, որը մահացել էր, և այդ կինու ուներ 8 ամսական աղջիկ և 5 տարեկան տղա, և նա եկել էր, գրագետ աղջիկ նա եկել էր, որ նա իմանա ոնց պետք է, որ թուն ասի, որ հայրը այլևս չկա, հայրը մահացած է, և դա ասեք թե իր հետ մենք կատարեցինք, ես կատարեցի իմ աշխատանքը, և իհարկե մի բան հոգեբանի աշխատանքը, մյուս բան արդեն, և մենք շատ լավ գիտենք մեր բոլոր մանավանդ մեր հայրենակիցների համար ինչով են նմանատիպ խնդիրները շատ ծանրանում, որովհետև իրենք վեր են բարձրացնում նախորդ տրավմաները։ Այ հիմա մենք գտնվում ենք համ 20-20 թիվնա, բայց հիմա ես բոլոր բաները նախորդ, հա, 91 թվի, 92 թվի, 93 թվի, հա, երբ որ պատերազմական իրավիճակ է, 88 թվի լեննականը երկրաշարժ, 20-ական թվականների էլի Գյումրվա երկրաշարժը էլ չեմ ասում 15 թվի, դրա համար ասենք թե մեզ համար, այ այդ գիտեք ինչին ան նման, ոնց որ այդ վերքը, ոնց որ թե վերքը արդեն փակվել, հա, ոնց որ թե վերքը արդեն չի երևում, ոնց որ այդ վերքը նորից բացվի և այդ վերքի վրա լցվի աղա։ Ինքը աշխատելու համար շատ դառնում է ծանր, ինքը դառնում է դեռ մեր ազգը, ոնց որ ասած դեռ տաք է, հա, երբ որ նույնիսկ հոգեբանները սկսեն հենց հիմա աշխատել, այդ կինը, որ թե կորուս, ինքը կնայի իմ վրա և կասի, դու ինչ ես, օրինակ համար ես այսօր պետք է գնամ գյուղերից մեկը թաղման, հա, բերել են, այսինքն պատերազմը պրծելը, երեք երեխայի տեր տղա է, երեխաները մեկը մյուսից փուճուր, հա, այ իր մորը ես մոտ էր, ինչ պիտի ասեմ, չէ, այդ տղայի կամ էր կնոջը, ինչ կարելի ասել, դեռ մենք պետք է հասկանանք, որ այս ամեն ինչի մեջ, մենք մի փոքր պետք է պաուզա ունենանք, հետո արդեն ոչ թե խոսենք, այլ անենք. Ամեն մեկը սովորվող չէ մնացել, ինչով կարողանա օգտակար օգնած լինի, որևէ մեկը սննդով, մյուսը գումարով, մյուսը իմ նման համ մասնագետները հոգեբանական ծառայությամբ, մենք ունեցել ենք տրավմաներ շատ և համենայն դեպս հա տրավմատիկ վիճակներից մենք դուրս ենք եկել, նույնիսկ այն ժամանակ, երբ որ հոգեբաններ չեն աշխատել, օրինակ եմ 15 թվի բան ջարդից հետո հոգեբան ուղղակի իբրև մասնագիտություն դեռ ձևավորված չէ, բայց համենայն դեպս ճիշտ է, մենք էլի տրավմաներով ենք, այդ պոստտրավմատիկ սինդրոմը շատ ավելի շատ է, հիմա ուղղակի մենք պետք է հասկանանք, որ այդ պոստտրավմատիկ սինդրոմը, որ հնարավորինս առաջ, դա որ կուպիրոց է, հաշատ արագ, որ հնարավորինս արագ նա ավարտի, մենք պետք է հետո իհարկե սկսենք աշխատել, հետո երբ կգա արդեն մենք իբրև մասնագետներ պետք է շատ նուրբ, հա, այսինքն օրինակ համար երեկ եկավ իմ մոտ մի տղա, որը ձերքը կորցրել էր արդեն, հա, 27 տարեկան տղա, իր ձերքը չկար արդեն, ես իր հետ պայմանավորվել եմ, նա վաղը չեմ ասել, նույնպես գալու է, տեսեք արդեն ինքը պատրաստ է, հա, այս հոգեբանական աշխատանքի, ձերքը նա կորցրել է հոկտեմբերի 2-ին, հոկտեմբերի 2-ին ես իրան հարցրում եմ, եթե ես սկսեի խոսել, դու ինչ ռեակցիա կտայիր, ասում է չգիտեմ, ուրեմն կգա ժամանակը, և այդ ժամանակը մենք նաև պետք է արագացնենք, ամենակարևորը, որ մեր հայրենակիցները, որ թե կորույս մայրերը, հաշմանդամ մնացած տղաները, հա, հայրիկներ կորցրած երեխաները, իրենք պետք է հասկանան, ոչ մենք պետք է հասկանանք, որ մենք անընդհատ իրենց կողքին պետք է լինենք և ընդունենք իրենց վիճակը, հնարավորություն ժամանակ տրամադրելու համար, հնարավորություն, ծեսցում։ Thank you.